Պարոն Ռումանյան, ներկայացված չեն, այսինքն մարդիկ այդքան կստանան, ոչ թե հարկումից, այսինքն հարկերը արդեն վճարված կլինեն եւ այդքան կստանան։ Այո, այդքան կստանան։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի քիչ խոսել այս որոշման մասին եւ ներկայացնել դրա, այսպես ասած, սոցիալ հոգեբանական եւ քաղաքական ենթատեքստը։ Դուք գիտեք, որ վարչապետի գավաթ անունով մենք մի շարք մրցումներ ենք իրականացնում եւ պետք է ասեմ, որ այդ մրցումները հաջող են ընթանում եւ համոզված եմ, որ ամեն տարվա հետ դրանք ավելի ու ավելի հաջող կընթանան։ Դրանց նախնական իմաստը հետեւյալն էր, որ հնարավորինս մեծ թվով մարդկանց առանց լրացուցիչ ֆիլտրերի եւ ոչ պրոֆեսիոնալ մարզիկների կամ առնվազն, ովքեր վերջին շրջանում չեն զբաղվում, ներգրավել եւ նրանց միջոցով սպորտը եւ առողջ ապրելակերպը փորձել, այսպես ասած, ավելի պոպուլյար դարձնել։ Բայց այդ վերլուծությունը տեղի ունեցած մրցույթների մեզ հետեւյալը ի ցույց դրեց, որը կարծում եմ մեր հանրության շրջանում նաեւ շատ տարբեր առիթներով քննարկումների տեղի է տալիս, որ դրանք այնուամենայնիվ անհատ մրցաձևեր են։ Եվ մենք կարիք ունենք երկրում զարգացնել նաև թիմային մրցաձևերի նկատմամբ մեր ընդհանուր ընկալունակությունը։ Եվ որ ասում ենք թիմային մրցաձևեր, իհարկե առաջին հերթին հասկանում ենք ֆուտբոլ, վոլեյբոլ, բասկետբոլ եւ այս կարգի մրցույթներ, եւ ի սկզբանե մտածում էինք, որ այդպիսի մրցաշար անցկացնենք մինչ դպրոցական։ Բայց հետո մենք արձանագրեցինք, որ ցավոք սրտի դեռ ոչ բոլոր դպրոցներում են, որ կան համապատասխան ենթակառուցվածքներ, եւ այս առումով էլ կարող է որոշակի էլի անհամաչամություն ստացվի, որովհետեւ կան դպրոցներ, որտեղ մարզման պայմաններ առանձնապես չկան ֆուտբոլի համար, բասկետբոլի, վոլեյբոլի, իհարկե կան դպրոցներ, որտեղ լավ այդ վիճակը, եւ մենք իհարկե այդ քաղաքական խնդիրը դրել ենք առաջիկա 5 տարիներում այդ խնդիրը հնարավորինս լուծել։ Եվ հետևաբար առաջ եկավ գաղափար, որ վարչապետի գավաթի անվան ներքո իրականացնել մրցաշար այնպիսի թիմային մրցաձևի, որոնց վերաբերյալ պարապմունքներ անցկացնելու, պատրաստվելու համար թանկարժեք ենթակառուցվածքների անհրաժեշտություն չլինի։ Եվ մենք հայտնաբերեցինք այդպիսի մի մարզաձև, որը կոչվում է, անգլերեն country cross է կոչվում, հայերեն կամ բացօթյա cross, եւ որի իմաստը հետեւյալն է՝ վասք է տեղի ունենում, բայց վասքը թիմային վասք է, բայց հաղթող է ճանաչվում ոչ թե անհատը, այլ թիմը, այսինքն թիմի արդյունքները գրանցվում են, թիմը եզրափակած չի համարում իր մրցավազքը, քանի դեռ թիմի բոլոր 7 անդամները չեն հատել եզրափակիչ գիծը, եւ ահա մենք եկանք այդ եզրակացության, որ այսպիսի մրցաշար առայժմ պետք է իրականացնենք, որը կարծում եմ շատ կարևոր նշանակություն ունի բոլոր առումներով, եւ մենք նաեւ դրամական պարգևներ ենք նախատեսել առաջինը դպրոցի համար հաղթող, երկրորդը մարզիչի համար հաղթող մարզիչների, եւ երրորդը իհարկե հաղթող աշակերտների համար։ Ես չեմ բացառում, որ մենք կարող ենք նաեւ այսպիսի այս ձևից մրցաշար անցկացնել նաեւ ոչ դպրոցականների համար, ասենք օրինակ ուսանողների համար, պայմանով իհարկե, որ մրցաշարին պետք է մասնակցեն ոչ պրոֆեսիոնալները, որոնց չափանիշները կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը սահմանել է, եւ պարոն Դումանյան, այստեղ խնդիրը հիմնականում նախկին մեր մրցաշարերից էլ միակ խնդիրը, որ ես արձանագրում եմ, ես ուղղակի համոզված չեմ, որ ինչքան էլ մենք կառավարության նիստերի տարբեր ամբյոններից խոսենք, համոզված չեմ, որ տեղեկատվությունը հասնում է բոլոր պոտենցիալ մասնակիցներին։ Այս միակ խնդիրն է, որ ես արձանագրել եմ, եւ նաեւ սա է պատճառը, որ մենք զեկուցվող ենք դնում այս հարցերը եւ այլն, որովհետեւ իմ գնահատմամբ սրանք ուղղակի պարզապես առանձին վերցրած միջոցառումներ չեն մի սպորտաձևի, սրանք շատ կարևոր նշանակություն ունեն, եւ պետք է խնդրեմ պարոն Դումանյան, որ ամեն ինչ արվի, որպեսզի բոլոր դպրոցները, բոլոր երեխաները հնարավորինս շատ իրենք այս հնարավորության մասին իմանան,
Եվ մրցաշարը պատշաճ մակարդակով անցկացնենք, ուրեմն մայիսի քանիսին էինք, մայիսի 14-ին։ Եվ իհարկե առաջին մրցաշարի համար ժամանակ իհարկե այդքան շատ չէ, բայց բոլոր դեպքերում մեր կանխավարկածն այն է, որ դպրոցներում ֆիզկուլտուրայի դասեր ունենք, չափորոշիչներ ունենք, երեխաները պետք է վազքի որոշակի հմտություններ ունենան և սա, այսպես ասած, շատ մեծ նորություն իրենց համար պիտի չլինի, ինչքան էլ ցավոք սրտի, մենք մեր ներսում գիտենք, որ իրականությունը հնարավոր է որոշ տեղերում մի փոքր այլ է։ Եվ նաև վերադառնալով ձեր բացման նախաբանում նշածին, մենք հիմա մայիսին ունենալու ենք Եվրոպայի բռնցքամարտի առաջնություն, մյուս տարի ապրիլին կունենանք ծանրամարտի Եվրոպայի առաջնություն, և մեր քաղաքականությունն այն է, որ այս պիտի փորձենք մրցաշարեր բերել Հայաստանի Հանրապետություն, ինչը մեզ խթան կտա ոչ միայն ենթակառուցվածքներ զարգացնել, նոր ներդրումներ անել ոլորտում, և իհարկե նաև Հայաստանի ճանաչելիության բարձրացման խնդիրը կլուծենք, սպորտի մասսայականացման խնդիրը կլուծենք, և իհարկե հույս ունենք, որ մեր մարզիկները տանը ավելի լավ հանդես կգան և ավելի շոշափելի նվաճումներ կունենանք։ Խնդրեմ դիտարկումներ, հարցեր, եթե կան այս կապակցությամբ, չկան, ըստ այդ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստ ավարտված, շնորհակալություն։